Հայաստանի և Կատարի միջև մի շարք ոլորտներում համագործակցության հեռանկարներին է անդրադարձ եղել աշխատանքային այցով Կատարի պետության մայրաքաղաք Դոհայում գտնվող ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և Կատարի զարգացման հիմնադրամի գլխավոր տնօրեն Խալիֆա բին Ջասեմ ալ-Քուարի հանդիպմանը։ Ազգային ժողովի նախագահի խոսքով համագործակցության մեծ հնարավորություն կա մշակույթի, առողջապահության և կրթության ոլորտներում, որոնք էլ Կատարի զարգացման հիմնադրամի գերակա ռազմավարական ճյուղերն են։ Գիտակրթական ու մշակույթի ոլորտում փոխգործակցության համատեքստում Ալեն Սիմոնյանը հիշատակել է Մատենադարանում պահվող Արաբատար բազմահազար ձեռագրերն ու գրքերը, առաջարկելով համատեղ գիտահետազոտական աշխատանքներ և փոխադարձ ցուցադրություններ կազմակերպել։ Հիմնադրամի տնօրենը նշել է, որ իրենք յուրաքանչյուր ոլորտում կարևորում են մարդկային ռեսուրսը, ինչի հիմքով էլ կկազմվեն առաջիկա հնարավոր համագործակցության նախագծերը։ Հայաստանում սպասում ենք Կատարի պետության Էմիր նորին մեծություն Շեյխ Թամիմ բին Համադ ալ-Թանիի պատմական այցելությանը։ Ցանկալի կլինի այցից առաջ որոշակի առարկայական ծրագրեր մշակել, եզրափակել է Ալեն Սիմոնյանը։ Պատվիրակության անդամ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ներկայացրել է առողջապահության ոլորտում հնարավոր ներդրումների նպաստող կարևոր օղակների վերաբերյալ հակիրճ տեղեկություններ։